Adobe Photoshop-ում մատերիալների հետ աշխատելու համար գոյություն ունի մի գործիք, որը կարելի է գտնել Tools panel-ում, և նա կոչվում է Material Drop Tool, որը նման է Paint Bucket-ին, բայց տեքստուրան, որ դուք տեսնում եք, մենք տեսնում ենք նրա Control Bar-ում. Եվ այստեղ մենք ունենք Load Selected, և ինչպես նաև այստեղ գրվում է այն մատերիալ անունը, որը load է արված, օրինակ դուք կարող եք այստեղից ընտրել որևէ մի մատերիալ. Եթե այստեղ մենք օրինակ ընտրել ենք այս load material fabric denim-ը, և ուզում ենք փոխենք այս մատերիալի գույնը, մենք սեղմում ենք Alt-ի վրա, և հետո սեղմում ենք մեր ընտրած օբյեկտի վրա, և այս գործիքը իր մեջ load է անում այս մատերիալը. Այժմ եկեք տեսնենք ինչպես է այն աշխատում. Ենթադրենք մենք ունենք այս հետը, որ ստեղծել էինք գլխարկը. Այստեղից մենք կարող ենք ստեղծել նրա դուպլիկատը, կրկնապատկենք նրան, տեղափոխենք, որպեսզի նրան դառնանք երկու հատ, և այժմ եկեք այս մատերիալը այս մի գլխարկի համար փոխենք. Եթե մենք այժմ մտնենք load մատերիալը, դուք տեսնեք, որ մեր մոտ load արած կլինի Alt-ով, որ մենք load արեցինք այդ մատերիալը. Եթե մենք այժմ այստեղից ընտրենք load selected, ապա դուք տեսնում եք, որ մեր մոտ ընտրած էր այս մատերիալը, և այն select արեց այդ մատերիալը, կամ նույնը մենք կարող ենք անել Alt-ով և ընտրենք. Դրանից հետո մենք ընտրում ենք մեր հաջորդ օբյեկտը և load ենք անում այդ մատերիալը mouse-ի օգնությամբ հաջորդ օբյեկտի մեջ։ Դուք հիմա տեսնում եք, որ այս երկու օբյեկտն էլ դառան նույն։ Եթե մենք այստեղից ընտրենք որևէ մեկ ուրիշ մատերիալ, և այժմ load անենք այս մատերիալ, դուք կտեսնեք, որ մենք կարողանանք այն load անել այս մատերիալի մեջ։ Material Drop Tool-ը մեզ հնարավորություն է տալի շատ արագ կերպով մի մատերիալը ընտրել և կիրառել մեկ ուրիշ օբյեկտի վրա։